Արի ջիգար, արի։ Չէ, չէ, լավը չէ, չնկարի։ Իմ հորքուրը տարավ, ասավ ցույց տուր։ Ես էս իրաց ունեի, մի քիչ դժվարության հետ կապված էր, բայց որ գնացի, ինքն էլ շատ սիրուն չէր։ Ես էլ ասի, ավել լավ ա սիրուն չլի, քան թե սիրուն էլի խալխի աշկն էլ վրեն էլ են ա թող, էս էլի ու վերջ։ Ամուսնությունը սիրո ու հավատարմության վրա է հիմնված։ Եթե կա անկեղծություն, ամեն ինչում անկեղծությունն ա լրիվ տեղ շահում, էլի։ Մենք տենց ենք ելել, համատեղ կյանք ենք վայելել, իրար վստահել ենք ամեն ինչում, թև թույգունք ենք ելել ու հասել ենք այս արդյունքին։ Էս նորամանուկիս անունը դրել են իմ անունը, Կամո են դրել, ու ազգներս թող տենց բարգավաճի։ Էս նվերոս ա, էս ա որ մի քանի տարի անց կենամ քիչ սանկ լվնանան, մի փոքր տղա կունենանք, անունը կդնենք Պալո։ Էս իմ պապական տարածքն ա, այսինքն Կարապետյան Պալոն, որ եկել ա, հասել էս Լորուտ գյուղը, որ հիմնադրվել ա, ինքը իրա Միրզամի հետ Ազոանց, այսինքն Լոլանց Ազոյի հետ ստի բնակավայր ա ստեղծել։ Էս էլ ինչ ճակատագիր ա ստեղծվել իմ պապայի, իմ մամայի, իմ կնոջ, մեր ընտանիքի կնոջ, էս հողամասը տատիս անունից ա ու ապրում եմ ստեղ։ Էս մեր սավետսկի ջիպն ա։ Ես եմ վարում, հետո թոռներս։ Ես ինքս ֆերմեր տղա եմ, իմ ֆերման մեջ զարգացրած պահել եմ։ Մեր երկիրը ընդհանրապես անասնապահական երկիր ա։ Ստե, որ ասես դու կարաս այգեգործություն անես, կամ ինչ որ մի հատ այլ կառույց կառուցես, չէ։ Մերը հենց իսկական անասնապահական երկիր ա։ Ես որ կարացել եմ էս քամն ստեղծեմ իմ էս կարգավիճակով։ Բայց եթե մեկը ունի լավ ծնող, լավ աղբերներ, լավ հնարավորություն, խի չկարա որ։ Ինչ այլել։ Ինչ այլել մեզ։ Ազգը պտի ընդհանրապես մի տղով յոլա չգնա, մի քանի տղով յոլա գնա, որովհետև հազար անգամ ներողություն, մենք բոլորս էլ պարտավոր ենք մեր հողին պաշտպան լինելու։ Իմ առաջի համար ցանկությունն ա բոլոր զինվորը իրա մամային, պապայի թուշը կայնած պաչի։ Դրա պես երջանիկ օջախ աշխարհում գոյություն չի լինի։